Կառավարության հարգելի անդամներ, պետական և տեղական ինքնակառավարման մարմինների հարգելի ներկայացուցիչներ, հարգելի էկոպարեկներ, այսօր արդեն երկրորդ մարզում, Տավուշի մարզում իրականացնում ենք էկոպարեկային ծառայության աշխատանքի մեկնարկը, առաջինը տեղի ունեցել Սյունիքում և իհարկե այս գործընթացը լինելու է շարունակական։ Սա կարծում եմ նոր փուլ է Հայաստանում էկոմիջավայրի և բնապահպանական ընկալման տեսակետից և նաև ծնունդով իջևանցի լինելով և իմանալով լավ մեր անտառները հետևյալն եմ ուզում ասեմ, ինչը վերաբերվում է և Իջևանին, և Տավուշի մարզին, և ընդհանրապես մեր երկրի բոլոր անտառներին և ընդհանրապես մեր երկրին, մեր դժվար ժամանակներում մեր անտառը մեզ պահել է բառից բուն իմաստով։ Հիմա եկել է ժամանակը, որպեսզի մենք պահենք մեր անտառը, որպեսզի մեր անտառը մեզ շարունակի պահել, բայց այս անգամ այլ իմաստով և տրամաբանությամբ։ Մեր խնդիրն է այսօր ի վերջո մեր գիտակցությունը և ընկալումը փոխել, որ անտառը և այն բնությունը, որ մենք ունենք, անգնահատելի հարստություն է, այլ բան թե ինչպես ենք մենք օգտվում և օգտագործում այդ հարստությունը։ Այսօր մենք պետք է հասկանանք, որ անտառը, անտառի պահպանությունը, նրա վիճակը միլիոնավոր և միլիարդավոր դրամների եկամուտներ է բերելու Հայաստանի Հանրապետությանը և ժողովրդին, որովհետև բնությունը նախ ինքը շատ մեծ զբոսաշրջային հոսքեր է բերում արդեն Հայաստանի Հանրապետություն և Տավուշի մարզ, և մենք պետք է ընդհակառակը այս տրամաբանությամբ արդեն անտառին օգնենք, որ անտառը տնտեսական օգուտներ բերի Հայաստանի Հանրապետությանը, Տավուշի մարզին, Իջևանին, բոլոր բնակավայրերին։ Տեսեք, մենք ի վերջո ավարտին հասրեցինք Գանձաքար-Իծաքար ճանապարհը, որը ամբողջությամբ անցնում է անտառապատ տարածքներով։ Մենք առջևում, առաջիկայում այդտեղ ներդրումներ ենք սպասում, ներդրումային հոսքեր։ Մենք այսօր արդեն Տավուշի մարզում ունենք բազմաթիվ տեղեր, տարածքներ, հենց անտառային, որտեղ ներդրումներ են իրականացվում, վերցնենք օրինակ Ենոք-Հավանը, որը դարձել է տուրիստական ամենակարևոր ուղղություններից մեկը Հայաստանի Հանրապետության, և ինչի շնորհիվ, առաջին հերթին անտառի և բնության շնորհիվ։ Եվ այդ նույն բանը կարող է տեղի ունենալ մնացած բոլոր բնակավայրերում։ Մենք ճանապարհներ ենք կառուցում, ենթակառուցվածքներ ենք ստեղծում, բայց նաև կարևոր է, որ մենք իսկապես մեր անտառին, մեր պարտքը վերադարձնենք, որպեսզի նա մեզ ավելին վերադարձնի։ Մենք իրոք մեր անտառին պարտք ունենք, որովհետև այն ժամանակ, երբ որ հայտնի ժամանակներում, երբ որ խնդիր ունեինք և բնակարանների տաքացնելու և ընդհանրապես մարդիկ շատ մեծ թվով եկամուտներ վաստակելու, ի վերջո անտառի շնորհիվ են մարդիկ ապրել։ Հիմա էլ պետք է շարունակեն, ելի եմ ասում, այդ թվում անտառի շնորհիվ, բայց մի փոքր այլ տրամաբանությամբ ավելի մեծ խնամք և հոգատարություն ցուցաբերելով մեր անտառների նկատմամբ, որովհետև այսօր արդեն, ես հիշում եմ 2019 թվականին, երբ էլի շատ մեծ լարվածություններ կար, որովհետև մենք խնդիր էինք դրել ապօրինի ծառահատումները կասեցնել, շատ մեծ լարվածություններ կար և առաջացել էր և Իջևանում, և Հաղարծին գյուղում, որը էլի իմ մայրական կողմի հարազատ գյուղն է, և այն ժամանակ մարդկանց ասում է, որ մենք պետք է փոխենք վերաբերմունքը անտառից եկամուտներ ստանալու, անտառը բարեկեցության գործոն դարձնելու մեր դիտանկյունը պետք է փոխենք, և այն ժամանակ շատ մարդկանց համար անհասկանալի էր, թե ինչի մասին է խոսքը, բայց այսօր օրինակ նույն Հաղարծին գյուղում բոլորը տեղյակ եք, որ նոր գործարարության նոր ձև է առաջացել, այն վիլիսները, որոնք կամ մյուս մեքենաները, որոնցով մարդիկ անտառից փայտ էին բերում, հիմա դարձել են գունավոր և գույնզգույն մեքենաներ, այդ մեքենաներով
զբոսաշրջիկների են բարձրացնում դեպի դիմաց լեռ կամ այլ անտառներ եւ դրա շատ ավելի մեծ եկամուտներ են ստանում, քան նախկինում կարող էին ստանալ։ Իր հերթին այդ հոսքերի շնորհիվ աշխատում են կրպակները, խանութները, ճաշարանները, ռեստորանները եւ այլն եւ այսպես շարունակ ավտոսպասարկման կետերը եւ կարելի է անվերջ թվարկել։ Եվ հետեւաբար անտառը մեր մեծ հարստությունն է եւ այդ մեծ հարստությունը իհարկե պատկանում է մարդկանց Հայաստանի Հանրապետության քաղաքացիներին, բնակիչներին, բայց մենք այդ կոպիտ ասած այդ կապիտալը ոչ թե պետքա մսխենք, այլ այդ կապիտալը պետք է կարողանանք գործածել այնպես, որ նա ավելի ու ավելի շատ եկամուտներ բերի մարդկանց, ինքը մնալով ոչ միայն մնալով անձեռնմխելի, այլև այդ կապիտալը գնալով պետք է մեծանա, այդ կապիտալը գնալով պետք է զարգանա, ել չեմ խոսում, որ այստեղ կան զուտ բնապահպանական, առողջապահական խնդիրներ, որ լավ բնությունը, լավ անտառը նշանակում է ավելի լավ օրակ օդ, ավելի լավ առողջություն, ավելի լավ տրամադրություն, ավելի լավ միջավայր, եւ սա իհարկե արժեքներ են, որոնք մենք գումարով գուցե չենք կարող գնահատել կամ գնացուցում անել, բայց այնուամենայնիվ այդ ամենը շատ կարևոր է եւ իհարկե այս կապիտալը մենք պետք է պահպանենք, զարգացնենք եւ փոխանցենք սերունդներին։ Ես եւ այս ամենի առաջին շարքում, առաջին գծում լինելու է էկոպարեկային ծառայությունը։ Ես շատ ուրախ եմ, որ նաեւ այդ տրամաբանությունն է փոխվում եւ բովանդակությունն է փոխվում, սկսած արտաքին տեսքից, սկսած տեխնիկական համալրումից եւ իհարկե այս ամեն ինչը իզուր եւ անիմաստ կլինի, եթե տեսքի հետևում չլինի բովանդակություն, չլինի նվիրվածություն, չլինի իրական ծառայություն եւ չլինի խորը գիտակցում, թե ինչ կարեւոր աշխատանք է տեղի ունենում։ Եվ այո, մենք պետք է մեր նպատակը իրագործենք մինչև վերջ եւ ապօրինի անտառահատումներին պետք է վերջ տրվի։ Ապօրինի անտառահատումներին պետք է վերջ տրվի եւ էկոպարեկային ծառայության ստեղծումը ընդհանրապես իմաստ չի ունենա, եթե մենք այս խնդիրը հստակ չձևակերպենք եւ առավել եւս այս խնդիրը հստակ չկատարենք։ Ես ուզում եմ մենք շատ պարզ եւ աներկբա պայմանավորվենք, որ կոմպրոմիս չի կարող լինել։ Ապօրինի ծառայություններին որսագողությանը պետք է վերջ տրվի, դրա համար պետք է արձանագրված դեպքերին լինի շատ համարժեք եւ կոշտ պատասխան եւ մենք բոլոր մեր քաղաքացիներին պետք է ուղղորդենք անտառներում եւ անտառներով զբաղվել բացառապես օրինական գործունեությամբ եւ դա հնարավոր է եւ իմ նշած օրինակները դա ցույց են տալիս։ Շնորհավորում եմ բոլորիս, շնորհավորում եմ էկոպարեկային ծառայությանը, շնորհավորում եմ մեր անտառներին եւ հույս ունեմ, որ մենք բոլորս այսօրվա բարեբեր ազդեցությունը եւ այսօրվա բարեբեր արդյունքները կտեսնենք եւ իհարկե նույն ուղերձով մենք կլինենք նաեւ մյուս վայրերում, որտեղ սպասվում է էկոպարեկային ծառայության աշխատանքի մեկնարկը։ Փառք նահատակներին եւ կեցցե Հայաստանի Հանրապետությունը։ Շնորհակալ եմ։